Գրեթե բոլոր հարցումների, սոցիալական հարցումներից պարզ է դառնում, որ դեռևս Հայաստանում Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը բարձր է, նրա քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրողներ կան, տոկոսներով բարձր տեղ է զբաղեցնում։ Ձեր հույսը ո՞րն է, Դաշինքի հույսը ո՞րն է, ինչպես եք ընտրվելու և ինչպես եք կրելու, ինչպես որ դուք հայտարարել եք։ Այ, բոլոր այդ հարցումները, ինչքան ես գիտեմ, հեռախոսային են, և հեռախոսային հարցումները, այսպես ասենք, իրենք ընդունված են այսօր աշխարհում, բայց սովորաբար այն երկրներում է արժանահավատ սենց ամբողջությամբ, որտեղ չկա ներքին այսպիսի դեղերվածություն և ու ասում են հասարակությունը բարձր ներքին վստահության մակարդակ ունեցող հասարակություն է։ Հիմա երբ որ մեկ լայքի համար մարդու հեռացնում են աշխատանքից, եթե մարդ աշխատում է բյուջետային ոլորտում, եթե անմիջապես հարազատների, բարեկամների վրա ճնշումներ է սկսում գործադրվել, դուք ո՞նց եք պատկերացնում։ Եթե նաև այսպես արձագանքը բավական ցածր է, երբ որ զանգում են և շատ ցածր այն տոկոսը, որոշ դեպքերում նույնիսկ հասնում է 10%-ի, 15-20%-ի, ուրեմն կա մի ստվար զանգված, որոնք չեն ուզում իրենց կարծիքը հայտնել, որովհետև մտածում են, որ ճնշումների տակ կհայտնվեն։ Սա հարցումների վերաբերյալ, ես չեմ կասկածում, որ հարցումներ կատարողները բարեխիղճ են իրենց հարցումները կատարում, բայց երկրում ստեղծված իրավիճակ ուղղակի այնպիսինն է, որ իմ մոտ բավական լուրջ կասկածներ այստեղ։ Հա, լավ, լավ, սա մեկ, երկրորդը, մենք չենք ասում, որ այսօրվա պաշտոնակատարը վարկանիշ չունի, մենք չենք ասում, բայց մենք նաև վստահ ենք, որ 25-30% ունենալով խորհրդարանում հնարավոր չի վերընտրվել վարչապետ և ձևավորել կառավարություն, եթե քո հետ չլինեն այլ ուժեր, որոնք պատրաստ են քո հետ համագործակցել, սա էլ է փաստ։ Դեռ այդ ընտրությունների մասնակիցների ցանկում չի երևում որևէ քաղաքական ուժ, որը նույն դաշտից է, պատրաստ է դավաճանների հետ համագործակցել և որը կարող է անցնել խորհրդարան։ Այսօրվա վիճակով ենք մենք խոսում, հետևաբար բավական հստակ է իրավիճակը, որ նույնիսկ եթե այդ 30%-ը չհաջողվի մաշեցնել մինչև 15-20%-ը, այդ քաղաքական ուժը ի վիճակի չլինելու ձևավորել կառավարություն և վերահսկողություն սահմանել գործադիր իշխանության վրա, սա ակնհայտ է։ Բայց ամեն ինչ անելու ենք, որ մաշեցնելու ենք, մինչև կոկ։